Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանված մեր հայրենակիցների բնակվարձերի եւ կոմունալների համար նախատեսված 40,000 գումարած 10,000 դրամ սոցիալական աջակցության շրջանակում հունվարի վճարումները նախատեսված է իրականացնել առաջիկա 2-3 աշխատանքային օրերի ընթացքում, այսինքն մինչև փետրվարի 7-ը։ Հումանիտար կենտրոնում ասուլիսի ընթացքում տեղեկացրեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի մամուլի խոսնակը։ Զարա Մանուչարյան անդրադարձավ արցախահայերի կենսաթոշակների խնդրին, հայտնեց վճարումը այսու հետ կիրականացվի հստակ պարբերականությամբ։ Նախատեսված է վճարումներն իրականացնել մինչև տվյալ ամսվա 6-րդ աշխատանքային օրը։ Փետրվար ամսվա դեպքում կստացվի, որ կենսաթոշակները կվճարվեն մինչև փետրվարի 8-ը։ Մանուչարյանը խոսեց նաև քաղաքացիների կողմից առավել հաճախ բարձրաձայնվող հարցերի մասին, հստակեցրեց, թե Հայաստանի Հանրապետությունից քանի օր բացակայելու դեպքում է քաղաքացին զրկվում այդ ամսվա սոցիալական աջակցությունից։ Տեղեկացնեմ, որ աջակցության ծրագրերի շրջանակում վճարման գործընթացները մեկնարկելուց առաջ միասնական սոցիալական ծառայությունը իրականացնում է ցուցակների, այսինքն տվյալների ճշգրտում, և եթե տվյալ անձը բացակայում է երկրի Հայաստանի Հանրապետությունից, բնականաբար այդ ամսվա վճարման ցուցակներում չի ներգրավում։ Հայաստանի Հանրապետություն վերադառնալուց հետո անձը կարող է ստանալ տվյալ ամսվա աջակցությունը։ Միաժամանակ տեղեկացնեմ, որ Հայաստանի Հանրապետություն վերադառնալուց հետո անձը կարող է ստանալ նաև նախորդող ամսվա համար նախատեսված աջակցությունը, եթե Հայաստանի Հանրապետությունից բացակայել է ավելի քիչ քան 10 օրն է։ Արցախի զբռնի տեղահանվածների սոցիալական աջակցության շրջանակում վճարվող գումարը Հայաստանի կառավարության մի շարք որոշումներով ենթակա չէ բռնագանձման կամ արգելափակման։ Եթե հայրենակիցները բախվեն նման խնդիրների, առաջարկում ենք ուղիղ դիմել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը։ Հայրենակիցները կարող են ներկայացնել արձեռնդիմում մոտենալով կառավարական տուն 3 աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության քաղաքացիների ընդունելության բաժին, ինչպես նաև կարող են ուղարկել իրենց դիմումները info@mlsa.am էլեկտրոնային հասցեով կամ կարող են ուղարկել դիմում e-request.am հարթակի միջոցով։ Մանրամասներ ներկայացվեցին նաև Արցախից տեղահանվածների զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագրի մասին։ Այն ունի 3 բաղադրիչ։ Առաջինն ուսուցումն ու աշխատանքն է, երկրորդ բաղադրիչը պրակտիկան եւ աշխատանքը, երրորդը ուսուցում, պրակտիկա եւ աշխատանք։ Ցույց ավելացնեմ, որ նաեւ եւս երրորդ բաղադրիչը բոլոր տեղերում կա, դա հարկերի փոխհատուցումը 3 ամսվա ընթացքում մինչեւ 50,000 դրամների մասին է։ Հիմնական պահանջը դա ցանկությունն է աշխատանք գտնելու և մեկ ամսվա ընթացքում որևէտեղ աշխատը չհանդիսանալու։ Դիմելու համար տարիքային որևէ սահմանափակում չկա, ավելացրեց փոխնախարարը, նշեց, բոլոր բաղադրիչների պարագայում կա վճարի հստակ չափ։ Ուսուցման ժամանակահատվածում քրտաթոշակ է տրամադրում 50,000 դրամի մասին խոսքը գնում, և մինչև 50,000 դրամ փոխհատուցելը ուսման վարձը։ Պրակտիկայի պարագայում վճարվել է 3 ամիս 165,000 դրամ գործատուին է տրվելու, որը ներառում է հարկեր, այսինքն այն գումարն է, որ Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանվածը ստանա աշխատավարձ, որից հետո արդեն, ինչպես նշեցի, նաև ավելալ հարկերի փոխհատուցում է տրվելու։ Իսկ եթե ուսուցում, պրակտիկա բաղադրիչն մասին խոսքը գնում, ապա վճարվել է և կրթաթոշակ, և ուսման վարձը, և 3 ամսվա պրակտիկայի գումարն է, և հարկերի փոխհատուցումը։ Փետրվարի 2-ի առավոտվադրությամբ Լեռնային Ղարաբաղի զբռնի տեղահանված և Հայաստանի Հանրապետությունը մոպաստանած 1010 անձ գտել է աշխատանք, սա միայն միասնական սոցիալական ծառայության միջոցով աշխատանքի ընդունվածների ցուցանիշն է։ Ընդհանուր առմամբ արդեն իսկ 10,000-ից ավելի անձ տեղավորվել է աշխատանքի։ Անի Օհանյան, Լուրեր։